Ես կարծում եմ հետևյալը, որ այս հանդիպումը սպասված հանդիպում է, ինչպես նաև սպասված պիտի լինի հաջորդ հանդիպումը, որը ևս չի ուշանա իմ համոզմամբ Վիեննայի հանդիպումից հետո, և ակնկալիքներն էլ ինչ որ մենք ունեինք, ոչ մեծ այդ ակնկալիքները, ըստ էության ամբողջովին իրականություն դարձավ, խոսքը ինչի մասին էր, անհրաժեշտ էր, որ կողմերը հանդիպեին և մեկ անգամ ևս հաստատեին այն, ինչ տեղի ունեցել Վիեննայում, այն ինչը որ տեղի ունեցավ, և նաև շատ փոքր առաջընթաց, ուտեմ ասով, որ եթե որ ԵԱԿ գործող նախագահի մշտական ներկայացուցիչի գրասենյակի այն անդամների քանակը ավելացնելու շուրջ պայմանավորվածություն եղավ, իսկ դրանից հետո այն հայտարարությունները, ինչ որ մենք ձեզ հետ միասին լսեցինք Բաքվի կողմից, դա հերքվեց ուրեմն հանդիպման մյուս երկու կողմերի կողմից, խոսքը վերաբերում է և Հայաստանի Հանրապետությանը, և գիտեք, որ նաև Զախարովան է հայտարարություն տարածել, և այն ինչ հնչեցվել է Նովրուզի կողմից, նա ուղղակի որակել է այդ ուրեմն հայտարարությունը որպես անբարեխիղճ։ Հիմա առաջկայում գիտեք, որ կա տեղեկատվություն, որ Ֆրանսիայի նախագահի կողմից է նախապատրաստում, կամ ֆրանսիական կողմից է նախապատրաստում նմանատիպ հանդիպում, ես կարծում եմ, որ այդ հանդիպմանը ձեզ հետ միասին մենք ևս ականատես կլինենք, և ընդհանրապես, ինչ որ ասացի, ես կարծում եմ, որ առաջկայում նախագահների հանդիպումները բավականին ինտենսիվանալու են, ինչու համար, որպեսզի ի վերջո իրականացնեն այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք է բերվել Վիեննայում։